Քիչ առաջ Էրեբունի բժշկական կենտրոնից դատապարտյալների հիվանդանոց տեղափոխվեցին Սասնա Ծռեր խմբի անդամ Աշոտ Պետրոսյանը եւ Արամ Մանուկյանը։ Հիշեցնեմ, որ նրանք Էրեբունի բժշկական կենտրոն էին տեղափոխվել օգոստոսի 29-ին վիրահատության նպատակներով։ Վիրահատությունը բարեհաջող էր անցել։ Այս պահին մենք կզրուցենք Աշոտ Պետրոսյանի պաշտպան Արայիկ Պապիկյանի հետ։ Պարոն Պապիկյանը, հետ վիրահատական փուլը կարծես թե հա կարծտեվեց վերականգնողական, որովհետեւ նշվել էր, որ պետք է վերականգնվեն անպայման նոր տեղափոխվեն դատապարտյալների հիվանդանոց, որտեղ այստեղ պայմանները բարվոք չեն։ Այո, իսկապես մեր կարծիքով Արամ Մանուկյանին ես չեմ կարողացել տեսակցել, բայց Աշոտ Պետրոսյանի հետ մշտական այցելությունների իմ տպավորությունը այնպիսին է եղել, որ հետ վիրահատական շրջանում լավ կլիներ, որ ինքը մնար Էրեբունի բժշկական կենտրոնի բժիշկների հսկողության տակ։ Ես այսօր առավոտյան եմ նրան տեսակցել, ճիշտ է, բժիշկների հսկողությունը կար, պարբերաբար ստուգում էին, նա քայլում էր, արդեն փորձեր էր անում քայլեր կատարելու, բայց ամեն դեպքում իմ կարծիքով ևս որոշ ժամանակ Էրեբունի բժշկական կենտրոնում մնալը ճիշտ կլիներ, որքան գիտեմ նաև Էրեբունի բժշկական կենտրոնի բժիշկները պարբերաբար պիտի այցելեն նաև դատապարտյալների հիվանդանոց, ինչպես վիրահատված անձանց հսկողությունը իրականացնելու, այնպես էլ մյուս վիրավորների հսկողությունը իրականացնելու, բայց կարծում եմ ինքը այդ փաստը, որ հենց բժիշկները պիտի այցելեն, ցույց է տալիս, որ լավ կլիներ, որ ևս որոշ ժամանակ մնային Էրեբունի բժշկական կենտրոնում, բայց այսօր մեր հանդիպումից ընդհանրել է կարճ ժամանակ հետո պարզ դարձավ, որ Աշոտ Պետրոսյանին պիտի տեղափոխեն, իսկ նաև միաժամանակ պարզվեց նաև, որ Արամ Մանուկյանը ևս տեղափոխեցին դատապարտյալների հիվանդանոց։ Այս պահին արդեն նրան գտնում են դատապարտյալների հիվանդանոցում։ Գուցե միջնորդություն ներկայացվի, հա, հիվանդանոց տեղափոխելու համար քաղաքային, որովհետև նշվում էր, հա, եւ ձեր կողմից եւ մնացյալ պաշտպանյալների կողմից նշվում էր, որ անպայման պետք է հետ վիրահատական փուլը քաղաքային հիվանդանոցում անցկաց։ Դուք ճիշտ նկատեցիք, իմ գործընկերները նման միջնորդություններ ներկայացրել են եւ որքան գիտեմ բոլոր միջնորդությունները մերժվել է։ Կքննարկենք, ես հիմա պատրաստում եմ ևս մեկ անգամ Աշոտ Պետրոսյանի մոտ մտնել, չնայած առավոտյան տեսել եմ, բայց արդեն Էրեբունի բժշկական կենտրոնում կքննարկենք Աշոտ Պետրոսյանը, ուղղակի մի բան կուզենայ նշել, որ երբ մենք այդ մասին խոսեցինք հնարավոր տեղափոխման մասին, ինքը ասում էր, ես չեմ դժգոհում, ինձ համար որևէ նշանակություն չունի ինձ որտեղ կպահեն, էական նշանակություն չունի, ես ուղղակի ասում եի, դա մասնագիտական հսկողությանն է վերաբերում, բայց ինքը չէր գանգատվում ուղղակի, ինքը կլինի դատապարտյալների հիվանդանոցում, թե կլինի Երևանի բժշկական կենտրոնում, բայց ես իր հետ հիմա ևս մեկ անգամ խորհրդակցեմ, եթե ինքը կունենա նման ցանկություն, կքննարկենք եւ համապատասխան միջնորդություն ներկայացնելու դեպքում, անհրաժեշտության դեպքում բնականաբար կներկայացնենք։ Իսկ գործի քննությունը, նախաքննությունը արդեն իսկ որ փուլում է, ինչ էական հանգամանքներ են իհայտ եկել, եթե այդպիսիք գործում կան։ Ընդհանրում է նախաքննություն, ինչպես գիտեք, նախաքննությունը գաղտնի է ընդհանում, որևէ էական հանգամանք, որը հայտնի է դարձել եւ պիտի հրապարակվեր, այդպիսիք ես չեմ տիրապետում, վարույթերական ասող մարմինը հավանաբար դրա մասին կիմանա, որևէ ավելացնելու, որևէ բան չեմ կարող ուղղակի ավելացնել, դիտեմ, որ քնչական մարմինը աշխատում է, թե ինչ աշխատանքներ իրականացնում, մեծ հաշվով չգիտենք, հավանաբար երևի պետք է չի, որ իմանանք, մենք գիտենք այնքանով, որքանով վերաբերում մեզնից յուրաքանչյուրի պաշտպանյալի հետ կատարվող քնչական գործողություններին, որոնց մենք բնականաբար ներկայանք լինում, այս պահին չեմ կարող որևէ հանգամանքի մասին ինչ-որ բան ասել։ Դուք նաև Արայիկ Խանդոյանի պաշտպանն եք, Արայիկ Խանդոյանը իր թեկնածությունն է առաջադրել ծաղկահովիտի ընտրություններում եւ իր թեկնածության առաջադրումը հաստատվել է կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից։ Հիմա ինչ քայլեր են կատարվում, հա, նաև քարոշտության առումով, որովհետեւ քարոշտությունը մեկնարկել է արդեն։ Քարոշտությունը մեկնարկել է, ես որքան գիտեմ Արայիկ Խանդոյանը վստահված անձինք է զբաղվում այդ գործով, կոնկրետ ես որևէ այդ մասով գործողությունը չեմ մասնակցում, քարոշտությունը մեկնարկել է, եթե չեմ սխալվում, ամսի 31-ին, մինչ օրս վստահված անձինք ենթադրում են որոշակի գործողություններ կատարել են, որոնցից ես տեղեկություններ չունեմ, բայց դուք ճիշտ նկատեցիք, ինքը գրանցված թեկնածու է, այս պահին էլ որպես այդպիսին ինքը գրանցված է եւ ունի վստահված անձինք, ովքեր համապատասխան գործողությունները հավանաբար կատարում են համայնքում։ Ինչ է ասում այս առնչությամբ եւ ակնկալիքներ ընտրվելու ունի, վստահ է, հա՞։ Ինքը ոչ միայն վստահ, ինքը չի էլ կասկածում, որ ինքը կընտրվի, եթե նա այդ համոզմունքը չունենա, ինքը չէր նման ցանկություն չէր ունենա եւ որևէ կասկած չունի, որ ինքը կհաղթի ընտրություններում։ Եվ հետաքրքիր է ընթացակարգը ինչպես է, հա, լինելու հաշվառնելով նաև այն, որ ինքը բանտում է նաև ընտրության օրը։
Ես կարող եմ ենթադրել, որ հավանաբար իրեն քվեարկելու իրավունք թույլ չեն տա, որ ինքը գնա քվեարկի։ Դե ընտրությունների արդյունքներ ամփոփելուց հետո դժվար է իհարկե կանխատեսել, թե ինչ տեղի կունենա դիցուկ սեպտեմբերի 18-ից 19-ից հետո, բայց հուսով ենք, որ որոշակի դեր կխաղա իր ընտրվելու հանգամանքը, սակայն այս պահին դժվար է ինչ-որ բան ասել դրա հետ կապված, դա ժամանակը ցույց կտա իհարկե։